Նարեկ Վարդանյան։ Դու պարզիր ձեռքերը վեր, մենք ենք ու սալերը մեր, ծիրանի ծաղկող ծառեր, մենք ենք ու հողերը մեր, օրը բացվում է ու արթնացնում է իմ սրտի խոսքը Հայաստան, ուր էլ տանի ճամփան, ով տարաբեր, հայը մնում է հայ, մենք ենք ու սարերը մեր, հայը հային տեսավ, կյանք է ու սեր, կստեղծենք Հայաստան, մենք ենք ու սարերը մեր։ Ամեն տարը լույսի սեր, մենք ենք ու գրերը մեր, քաջերի հաղթանակներ, մենք ենք ու Արցախը մեր, օրը բացվում է ու արթնացնում է իմ սրտի խոսքը Հայաստան, ուր էլ տանի ճամփան, ով տարաբեր, հայը մնում է հայ, մենք ենք ու սարերը մեր, հայը հային տեսավ, կյանք է ու սեր, կստեղծենք Հայաստան, մենք ենք ու սարերը մեր։ Մենք ենք սարերը մեր, մենք ենք հենց ու հա, մենք ենք հողերը մեր, մենք ենք հենց ու հա, մենք ենք տաղերը մեր, մենք ենք հենց ու հա, մենք ենք Արցախը մեր, մենք ենք հենց ու հա, ուր էլ տանի ճամփան, ով տարաբեր, հայը մնում է հայ, մենք ենք ու սարերը մեր, հայը հային տեսավ, կյանք է ու սեր, կստեղծենք Հայաստան, մենք ենք ու սարերը մեր, ուր էլ տանի ճամփան, ով տարաբեր, հայը մնում է հայ, մենք ենք ու սարերը մեր, հայը հային տեսավ, կյանք է ու սեր, կստեղծենք Հայաստան, մենք ենք ու սարերը մեր։ 20 տարի չէր եղել, բայց եկավ ու Բերդ պարեց պարողների հետ։ Բրավո! Ovation Ballet։ Գեղարվեստական ղեկավար Արման Ջուլհակյան։ Շնորհակալություն, մենք ենք մեր սարերը, երաժշտություն Մանե Հակոբյանի։ Տղա ջան, գիտես խոսքերը ով ա գրել։ Դու գիտես դա ոնց է ասվում ընդհանրապես։ Ավեկ Արսենալ։ Լավ ասացիր։ Ինձ դուր եկավ։ Շատ էմոցիոնալ կատարում էր։ Ես կխոսեմ չորսի կողմից։ Ճիշտ, հային պատշաճ, հայի ոգեղենությամբ, համ պարեցիր, համ երգեցիր, չկորցնելով նաև ձայնային տվյալներդ։ Էմմի։ Ես ուղղակի հպարտ եմ, որ ես հայ եմ, և այս ելույթը ևս մեկ ապացույց էր։ Հուսամ այս ելույթից հետո շատ, շատ, շատ մարդիկ կվերադառնան Հայաստան, թող սա շաբլոն խոսքեր չթվան այս պահին, դա իսկապես շատ կարևոր բան է։ Դու ապացուցեցիր, որ երբ վերադառնում ես Հայաստան, հայրենիք, այստեղ քեզ սիրում են և միշտ սպասում են։ Մենք բոլորին սիրում և սպասում ենք։ Շնորհակալություն։ Էմին կենտրոնում ունի մեծ բնակարան, սպասում ենք իսկապես և տիկին Նադեժդայի հետ միշտ բոլորին էլ տեղ կանի։ Գոռ։ Ես թվում է Էմին նախընտրական ինչ-որ ճառեր է սրասում։ Ինչու՞ չէ։ Այո։ Ազգային ժողովում պետք է գեղեցկություն։ Նարեկը երբ դուրս եկավ բեմ, մի պահ մտածեցի Մայքլ Ջեքսոնից մինչև Անուշ և Ինգա Արշակյան այսպես։ Ճանապարհ։ Բարի ավանդույթները շարունակվում են, այո, Անդրեյի տղաները այսօր սարերի մասին են երգում։ Սարերից իջնում են, սարեր են բարձրանում։ Բերդ են կառուցում Բերդ են իրենցով։ կառուցում, այո։ Ես նորից չեմ ուզում ասեմ, թե ինչպես երգեց Նարեկը, դա գնահատի հեռուստադիտողը։ Ես ուզում եմ ասեմ, որ ապրի Նարեկը, որ 20 տարի անց վերադարձավ։ Գնաց Օշական։ Այո, գնաց Օշական Անդրեյի հետ։ Եվ գիտեք ինչ կա, եթե մենք անգամ ոչ մի բան չանենք մեր կյանքում, երևի թե պետք է վերջին վայրկյանի մեր կյանքում ասենք, ինչ լավ է, գոնե մեր պատճառով մի հոգի, երկու հոգի, 10 հոգի, 1000 հոգի վերադարձան հայրենիք, իմ համար շատ կարևոր է, որ Նարեկը մնա, մնա և այստեղ արմատներ թողնի, որովհետև մեզ պետք են Նարեկի նման երիտասարդներ, մեզ պետք են Համբիկի նման երիտասարդներ, մեզ պետք են այն մարդիկ, որոնք որ դրսում մեծացել են, դրսում դաստիարակվել են և վերադարձել են և նոր շունչ են բերում մեր երկիր։ Դա մեզ այսօր շատ կարևոր է։ Նարեկ ջան, ապրես, որ վերադարձել ես, ապրես, որ մասնակցում ես, ապրես, որ երգում ես, շարունակի, որտեվ դու էլ ես, մենք ենք մեր սարերի մեջ մտնում։ Ապրես։ Շնորհակալություն, Գոռ։ Գարիկ։ Ինչպես ամեն սեպտեմբերի 21-ին, այսօր նույնպես հրապարակում հաստատ համերգ է տեղի ունենում։ Ես չգիտեմ ինչ է այնտեղ կատարվում, բայց կարծում եմ ոչ մի բանով այս համերգը չի զիջում հրապարակի համերգին։ Մարդիկ, ովքեր այստեղ են և սա են տեսնում, կարծում եմ նույն էմոցիաներն են ստանում, ինչպես բոլորը հրապարակում այս պահին։ Իսկ եթե սալյուտներից դեռ մնացել եք, կրակեք հենց Նարեկի ելույթից հետո։ Շատ լավ էր, ապրես։ Ինչ հրավառություն առաջացրեց քո սրտում քո երրորդ մասնակիցը։ Այ, նրանք բոլորն էլ առաջին մասնակից են ինձ համար։ Իսկապես եմ ասում, նա հուզվում է շատ։ Մեր աչքներին են կարմիրը ավելի է կարմիր դարձել։ Փորձերին ավելացել է։ Ավելացել է ավելի։ Փորձերին շատ-շատ էր հուզվում, շատ, երբ որ հարցրեցի, թե ինչ է իր հետ կատարվում, ինքը ասեց, այս համերգը ինձ համար այնքան կարևոր է, ես չեմ պատկերացրել երբևիցե, որ սեպտեմբերի 21-ին կլինեմ Հայաստանում և անկախության նվիրված համերգի կերգեմ։ Ապրես, ապրես շատ, որովհետև շատ գեղեցիկ էր ամեն ինչ։ Էլ չեմ ուզում խոսալ գեղեցիկ համարի մասին, որովհետև եթե նկատել եք, Նարեկին հանել եմ օդերը և չեմ իջացնում արդեն քան որ երրորդ համերգն է։ Այսպես շարունակիր, շարունակիր այսպես, ես էլ կմիանամ Եգոր Գլումովի ցանկությանը և կուզենամ, որ իսկապես մնաս պրոյեկտում, չմնաս պրոյեկտում, ես ինքս էլ կուզենայի, որ քո նման արտիստ, երգիչ և քաղաքացի լինի, ապրի և բազմանա Հայաստանում։ Շնորհակալություն։ Նարեկ ջան, քանի տառ ես սովորել հայերեն արդեն։ Դե, անուն, ազգանուն, հայրանուն գրում եմ արդեն։ Նարեկը ընդհանրապես հայերեն չէր գրում ու կարդում, իմանաք։ Չեմ։ Կամաց-կամաց սովորում եմ տենց։ Նախագծի ընթացքում։ Դե հա, որ սենց ժամանակ ա լինում, նստում եմ, բայց դե դասերը սա դասղեկի, այո, դասղեկի սուր աչքի ներքո։ Քանի որ Նարեկը պետք է մեր սուրբ 39 տարից բաղկացած այբուբենը մինչև վերջ կերտի ու սերտի, ապա պետք է քվեարկել, որ պահենք նրան այս նախագծում։ Նարեկ, վերջին համարն է, 08, մեր գալա համերգի վերջին մասնակիցը։ Շնորհակալություն։ Եթե կարելի է մի բան ասել։ Իհարկե, համեցեք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ ծնողներին, որովհետև ես մի տարեկան եմ, մենք դուրս ենք եկել Հայաստանից։ Ու Ռուսաստանում ինձ մեծացրել են որպես հայ, ու ես շատ շնորհակալ եմ իրանց դրա համար։ Եվ մի քիչ կարոտել եմ։ Շնորհակալություն։ Նարեկ, 08 համարի ներքո, մեր այսօրվա գալա համերգի վերջին մասնակիցը։ Հաջողություն։